Tigran Hakopyan, հայրենիքային և ռազմական հանձնաժողովի նախագահ։ Շնորհակալություն հետաքրքիր ելույթների համար։ Մենք նույնիսկ մեկ խմբով ենք եկել և մեր հանձնաժողովի յուրաքանչյուր մասնագետ իր ոլորտի վերաբերվող խնդիրների սղագրություն է անում։ Մենք կփորձենք օգտակար լինել այդ առումով հանձնաժողովին, որպեսզի օրենքի գոնե հայեցակրը վերջնական շուտ մշակվի։ Ես ընդհանրապես սիրում եմ, որ որոշին խոսքեր տասնյակ ելույթներում հնչացրած վերդարձվում են ինձ ներ հեգնանքով։ Ոչ, իհարկե լուրջ չեմ ընդունում, պարոն Նավասարդյան, իհարկե լուրջ չեմ ընդունում, որ երկամսամյա դատական են, բայց մենք որևէ օրենսդրական նախաձեռնություն չունենք և ՎԿԿ-ը և օրենսդիր և գործադիր իշխանությունում ես տասնյակ անգամ ասել եմ, որ դա հնարավոր չի, բայց մեր մտահոգությունը պետք է հանձնենք, որտեղ հուլիսին այդ մրցույթն է, կամ մրցույթը հետաձգել, կամ ինչ-որ ադապտացնել, որպիսի գոնե հանրային մուլտիպլեքսի մրցույթ լինի, բայց ինչ-որ բան պետք է անել, իհարկե լուրջ չեմ ընդունում։ Ես նաև հանրային մուլտիպլեքսի համար իսկով ասել, որ 27-ը պետք է լրացվի, ես այդպիսի բան չեմ ասել, իհարկե լուրջ չեմ ընդունում, որ 27 ընկերությունից բաղկացած կարող է մինիմալ սոցիալական փաթեթ կառուցվի։ Երի տասնյակամ իմ ելույթում էլ ասեցի, 27 հնարավորություն ա տրվում, անպայման չի 27-ը լրացված լինեն, չկա աշխարհում տենց բան։ Եթե բուհի պարունակությունը 100 հոգի է, քնությունը նրա համար է, որ ընտրեն լավագույններին, ոչ թե 100 հոգին լցնեն, կլնի 20 հոգի, կլնի 20 հոգի։ Սա ընդհանրապես կոնցեպտ է, որ պիտի և մնացածը այստեղ նաև Մուշեղ Նամիլիթոնյան, մենք խոսացել ենք, արդյոք հնարավոր է այդ մնացած հզորությունները, որոնք կմնան սոցիալական մուլտիպլեքսի ձևավորումից հետո, տալ մասնավորին, որպեսզի նա օգտագործի որպես մյուս հեռուստաընկերության համար, որպես մասնավոր մուլտիպլեքս։ Ում հետ ենք վիճում ընդհանրապես։ Վիճելու խնդիր չկա, մենք փորձում ենք առանց, դուք լուրջ ենք ընդունում, ես ոչ մեկին տենց բան չեմ հարցրել։ Մենք փորձում ենք կոնսենսուս գտնել և այդ խնդիրները լուծել։ Այո, հանրային մուլտիպլեքսում պետք է, հանրային մուլտիպլեքսում հերարձակվելու համար, պարոն Ղազարյանն եմ ասում, համոզված եմ, որ պետք է մրցույթ անցկացվի, պարտադիր պետք է մրցույթ անցկացվի, որովհետև նա պետք է տրամադրի այն անվճար ինֆորմացիային, որ այսօր պետությանը պետք է իշխանություններին էլի մոռացանք։ Դուք ասում եք, չէ, ոչնչ պետք չի, թող այդ 27-ը լծվի, թող 30-ը լծվի, թող միայն հեղակազորումնի և շանոկե այն աղբը, որը կա։ Այո, բովանդակության սահմանափակումներ հիմա էլ կան, բա բռնության կոչերը բովանդակության սահմանափակում չի, առանց մոնիտորիկի դա մենք կարանք անենք, իսկ խտրականությունը, ազգային, կրոնական, մենք առաջի անգամ 15 տարվա մեջ կրոնական խտրականության համար, իսլամի վիրավորանքի համար մենք մեծ տուգանք դրեցինք հեռուստաընկերությունների առաջվա վրա։ Վաղը թուրք ազգը կամ ադրբիջանցիներին կվիրավորեն, հա, որտեղ մենք խանցանք կտեսնենք, մենք կտուգանենք իրանց, մենք ուզում ենք ցիվիլ ազգ դառնանք։ Բայց ինչպես եք պատկերացնում, առանց բովանդակային, առանց բովանդակության մոնիտորինգի մենք ցիվիլ ազգ դառնանք, թողենք ամեն ինչ խոսա, իհարկե ոչ, իհարկե ոչ, բովանդակության մոնիտորինգը հենց դա է նշանակում, մենք տասնյակ սահմանամներ չունենք, իսկապես մենք չունենք ինչ բանը ատելության խոսքը, մենք չունենք ինչ բան է, հա, ազգային մեդիադաշտը, մենք տասնյակ և հարյուրավոր սահմանամներ չունենք, որով կարանք կարգավորենք այս, դուք ասում եք, այս բրոնյան շարժում այդ ազատականությունը թողմնա, չկա այդպիսի բան, պետությունը պիտի պահպանի իր տեղեկատվության անվտանգությունը, գոնե մինիմալ սոցիալական փաթեթով նա պիտի կրթի իր հասարակությանը, նա պիտի բարձրացնի իր հասարակության իրավական գիտելիքները, նա պիտի պաշտպանի շահերը բանի, միայն գցել դա հանրային հերզացուկի վրա քիչ է, հանրային հերձակողը այս բազմազանության ընթացքում ինքը այսքան տեղա գրավում, եթե 10 տարի առաջ ինքը հիմնական խաղացողն էր, ինքը հիմա խաղացող չի, որտեվ հարյուրավորներից մեկն է ընդամենը, մենք այսօր ունենք 128 լիցենզավորված հեռուստաընկերություն, պարոն Նայեկ, մեջից չընտրենք 5 կամ 10-ը, որը կանի այն առաքելությունը, որ մյուսները չեն անի հանրային մուլտիպլեքսում կամ սոցիալական փաթեթում, նույնիսկ այդ ձևակերպումները մենք չունենք, ես մյուսից մյուսն եմ թռնում, մեկից մյուսը, հնարավոր է հանրային մուլտիպլեքսում կատարել այն պետպատվերը, պայմանական կամ հասարակական պատվերը, որի մասին ես խոսում եմ, առանց հավելյալ ֆինանսավորում, իհարկե ոչ, ինչու է հանրային հեռարձակով ֆինանսավորում, որպեսզի պատրաստի այդ որակյալ կոնտենտը, տասնյակ անգամ իմ ելույթներում, հարցազրույցներում ասել եմ, տարբեր երկրներում տարբեր փորձ կա, ստեղծում են ինչ-որ ֆոնդ
Եվ որակյալ կոնտենտի համար ֆինանսավորում են նաև կոմերցիոն հեռուստաընկերությունների, ինչ է եղել։ Պետությանը ի վերջո դպրոցը կամ կրթությունը ինչ է նստում բյուջեի վրա։ Հարավոր միլիոն դոլարներ, չի ամնակարոր խնդիրն է։ Նույն կրթական, նույն գիտական, նույն մշակութային, լեզվական առաքելությունը հեռուստաընկերությունն են կատարում։ Չի կարելի 500-600 միլիոն դրամ գոնե հատկացնել այդ խնդիրը լուծելու համար, եւ ինչպես ես սիրում եմ ասել, յուրաքանչյուր հեռուստաընկերություն, որը հանրային մուլտիպլեքսում հեռարձակվում է, դարձնել մի քիչ հանրային։ Էդ ի՞նչ խնդիր է։ Որևէ խնդիր չկա։ Մի քանի միլիոն դոլարով այդ խնդիրը կարելի է լուծել։ Լատվիայում նույնիսկ այդ խնդիրը լուծելու համար տարեկան 15 միլիոն եվրո են ծախսում։ Լատվիան այդքան մեծ երկիր չի մեզանից։ Էլի իր լեզվական խնդիրները պաշտպանելու, իր ազգային ինքնությունը պաշտպանելու, մենք այդպիսի խնդիրներ չունենք ունենք։ Այսինքն ստեղ առաջարկատման խնդիր չի։ Մենք պատրաստ ենք բոլոր, մենք ուզում ենք բոլորի այդ աշխատել, բայց իշխանապահությունից հետո մի շարք հասարակական կազմակերպություն, որոնք շատ լավ տեղը գիտեին մեր հանձնաժողովի, կտրեցին իրենց հարաբերությունները մեզ հետ, եւ շփվում են մի հատ հանրային դաշտում եւ մեղադրանքներով։ Լավ է, ոչ լավ չի։ Մի քանի այլ խնդիր, կներեք ուզմունքներից համար կարևոր խոսքեր է։ Տեսեք, եւ բոլոր, ես ուզում եմ էլի քաղաքական կոնտենտը հանել, բոլոր հեռուստաընկերությունները, անխտիր մեր վերաբերմունքից։ Ես նույնիսկ իմ Facebook-ի էջում գրել էի այն թույլատրելի կոնտենտը, որը կա, բայց մենք որևէ իրանքներ օրենսդրական չունենք դա սահմանափակելու համար։ Նույն մանիպուլյացիաներ, նույն ատելության խոսքներ, բայց դրա մասին չեմ խոսում։ Եթե մենք հանում ենք քաղաքական բաղադրիչը բոլոր հեռուստաընկերությունների Հայաստանում, ամեն հեռուստաընկերություն շատերի կողմից նույնիսկ անընդունելի իր հակաիշխանական պոզիցիա համար փայլուն կոնտենտ ունեն։ Մենք պիտի ամեն ինչ անենք իշխանություններով, հասարակական կազմակերպություններով, կարգավիճով, որը պիտի քաջալերենք հենց այդ կոնտենտի բարձրացմանը։ Այդ ամենակարևոր խնդիրն է։ Նայում ես քաղաքական թոքշոուները, այո, ուղղված են, այո, անընդունելի են լրագրողական էթիկայի տեսանկյունից, բայց փայլուն վավերագրական ֆիլմեր են նկարում, փայլուն մշակութային հաղորդումներ են տալի, փայլուն ազգային հաղորդումներ են տալի մեր պատմության մասին։ Այդ բոլորով պետք է ինչ-որ ձև կարգավորի պետությունը, այլ ձև չկա։ Որակյալ կոնտենտը միշտ ավելի թանկ է եւ քիչ պահանջված։ Ցավոք այդպես է ամբողջ աշխարհում։ Մենք չունենք տասնյակ դեֆինիցիաներ, այո, ապելության խոսքը չկա, կարևոր իրադարձությունը չկա, որը խնդիրներ է առաջացնում։ Մենք չունենք ընդհանուր մի հատ կրկնօրինակման, մի հատ ընդհանուր կառույց, որը էլի առաջարկել եմ, ստեղծվի եւ մատակարարի էժան դուբլաժով բոլոր հեռուստաընկերությունների, որտեւ այն լեզվական իրավիճակը, որ այսօր Հայաստանում կա, դա անթույլատրելի է։ Բոլորս փորձում ենք մարզային հեռուստաընկերությունների շահերը պաշտպանել։ Այո, ժամանակին շատ սխալ օրենք էր ընդունվել, շատ սխալ կարգառումներ էին, բայց մենք այսօր նայում ենք եւ մարզային հեռուստաընկերությունների գրեթե բոլորը, նրանք չեն պահպանում լեզվի մասին օրենքը։ Ոչ միայն 50%-ը չեն պաշտպանում, 2-3% ընդամենը, ես դրա մասն եմ խոսելում, հայերեն լեզվում հաղորդումներ են տալիս, դա էլ գովազդն է։ Մնացած ամբողջ կոնտենտը ռուսերեն լեզվով է։ Մնացած ամբողջ կոնտենտը ոչ օրինական է։ Եթե մայրաքաղաքային եւ հանրապետական սփռան հեռուստաընկերությունների հետ այդ խնդիրը մենք լուծել ենք 99%-ով այս 2 տարվա մեջ, եւ բոլորը քիչ թե շատ բացառություններով, որի համար պատժվում են, պահպանում են հեղինակային իրավունքը, ապա բան հեռուստաընկերությունները դրանք չեն կարող պահպանել մարզային, եւ մենք որևէ բան չունենք, որտեղ նրանք այդ գումարները չունեն։ Այսինքն մարզային հեռուստաընկերությունների, եթե ինչ որ պետական ծրագիր չունի աջակցելու, որտեղ տեղական հեռուստաընկերությունը նաև տեղական սոցիալիզացիայի կարևորագույն մեխանիզմներից մեկն է։ Մարզային հեռուստաընկերությունը այնպես մարզի մարտիկ, Տաուշի, Վայոց ձորի, Արարատի, Սյունիքի չպիտի սնվեն մենակ Երևանում պատրաստված սյուժեներով, հաղորդումներով։ Նրանք իրենց խնդիրները ունեն, տեղական խնդիրները ունեն, որը միգուցե մայրաքաղաքի ապրողին հետաքրքիր չի, բայց այնտեղ կարևորագույն խնդիր է լուծում մարդկանց մոբիլիզացնելու համար, հա, մարդկանց այս ռեֆորմներին հավատալու համար, ո՞նց ենք դանելու առանց աջակցության։ Վարի լիբերալիզմը լավ բան չի, պարոնայք, նոր կազմավորվող նորմալ հասարակության համար։ Այսօր Տաուշը հեռուստաընկերություն չունի, ռադիոն չունի, որտեղից են սնվում այս հեռուստաընկերությունից, որոնք Հայաստանից Երևանից բամբասանքներ են տարածում։ Ինչ պիտի իմանան տեղական խնդիրների մասին,
վատ կլիներ Իջևանում լինել հեռուստաընկերություն եւ որտեղ ծառայությունների խնդիր եղավ, տեղական խնդիր էր, չէ՞, ոչ թե ամբողջ Հայաստանը հետևեր դրան, այն նրանք իրենց մեծերով, հա, հեղինակություն ունեցող իրենց անձանցով այդ խնդիրները լուծեին։ Նույն խնդիրը ամենտեղ է։ Տեղուտի կամ ամուրսարի խնդիրը անպայման չի ամբողջ ազգով լուծենք։ Մենք այդ տեղական community-ներին, բաներին, հա, պետք է ինքնուրույնություն տան։ Նրանք ինքները ստեղծեն իրենց տեղեկատվական հոսքերը եւ շփեն դրա միջոցով, հասարակական կարծիք ձևավորեն։ Ունի պետությունը դեր, ունի, կարա ունենա այդ դերը կատարի առանց օրենսդրական փոփոխությունների, չի կարա։ Այստեղ մի հարց էլ կա, երևի հանձնաժողովի առաքիցով տվեմ, տեսեք, հայկական կինոների խնդիր կա, հին, սովետական, որի ստեղծելուն բոլորս նպաստել ենք, որի բյուջեն ամբողջ երկիրն ա ձևավորել։ Այսօր այդ կինոները ցույց տալու համար հերոսնակերությունները գումար են պահանջում։ Ավելի շատ, քան արտասահմանի անորակ չի կարելի լուծել, որ այդ գոնե ֆոնդը ծրի լինի գոնե մարզային հերոսնակերությունների համար, գոնե հայկական հերոսնակերությունների համար։ Լեռնային Ղարաբաղից Արցախից ինձ զանգում են, ասում են՝ մի քանի ֆիլմ տվեք, էլի, այդ գումարը չունենք, որպեսզի ի՞նչ ա դա, խայտարակություն ա։ Հանրային հերոստանկերության պահոցների ազատականացումը։ Հանրային հերոստանկերությունը ոչ թե մրցակից լինի մյուս հերոստանկերություններին, նա ինչ մեծ բան ունի, հա, ռեյտինգ ունի, բան ունի, նա պիսնի իր որակյալ, հա, բովանդակությամբ ամբողջ հայկական աշխարհը։ Սփյուռքի հերոստանկերությունները, ռադիոընկերությունները, Հայաստանում մարզային, հա, ուսումնական հաստատությունները, պետք է դրա մասին խոսալ, թե չէ։ Մենք բոլորս այս ամբողջին, այս բանին քաղաքական նպատակ ենք տալի։ Խնդիրը քաղաքացիություն չի նստեղ, հա։ Այս ահռելի հոսքերը նրանք քաղաքացի են դասիրակում։ Նրանք ապահում են երկրի առաջընթացը, մենք դրա մասին խոսում ենք, չենք խոսում։ Կլիցենզավորվի, չլիցենզավորվի, սա կլինի, կորոշենք։ Այսօր հերոստանկերությունները մի բան ասեն, որը բանա օրենքի ընդամենը սայթակում է։ Այսօր հերոստանկերությունները չեն լիցենզավորվում։ Ոչ մի բան չեն լինում։ Լիցենզավորվում է իրենց գոյությունը հերարձակման հարթակներում, այսինքն առանձին դու քեզ հերոստանկերություն կոչի, բանում, հա, համացանցում ինչքան ուզում ես, բան արա։ Տասնյակ այդպիսի հերոստանկերություններ կան։ Այսինքն այսօր այդ առումով լիբերալ է, դու սկսում ես ինչ որ գնացում անցել, ինչ որ ընթացակարգ, երբ որ դու ուզում ես հերարձակվես ինչ որ բաներով, հա, հարթակներով։ Այս սաղ ամբողջ խնդիրը իհարկե մի օրվա, երկու օրվա խոսակցություն չի։ Իհարկե ցավոք, միջև մայիս-հունիս մենք օրենք չենք կարող ունենալ, ես դա ասել եմ, զգուշացրել եմ, եւ նույնիսկ ինձ մի քանի օկի զգուշացրել են, ասել են՝ դու քո բաներից դուրս ես գալի, ավելի ակտիվ ես, որտեվ բան չունես դու ընդամենը, հա, նախաձեռնության իրանք, ինչ օրենք կտան, դրանով էլ աշխատի, որևէ խնդիր չկա։ Հավատացում եմ այն լիազորությունները, որ ունի հանձնաժողովը, այսքան է, հա, ավելի գլխացավանք պետք չի, բայց մենք պետք է ուշադիր լինենք, որտեվ բոլորս, հա, ոչ թե շահառու ենք մեր հերոստանկերության բիզնեսի, պետք չի որպես բիզնես միատ նայել, հասկանում եք, նույնիսկ արախ թորելու համար, հա, ստանդարտներ են մշակում, կարևորագույն ստանդարտներ, հա, բանկի գործնեության համար կարևորագույն ստանդարտներ են մշակում, դրա համար Հայաստանում ոչ թե 1000 հատ բանկ կա, այն ընդամենը 30 բանկ կա, 20 բանկ կա, եւ դրանով ապահովում ֆինանսատնտեսական կայունությունը։ Մենք լրատվական դաշտի կայունությունը չենք ուզում ապահովենք, հա, բոլորին լցնելով ամեն գյուղում բան տալ, հա, ասելով՝ դու թուր գո բանը, հա, քո գյուղապետը թող իր հարսանիքների մասին խոսա, դրանով մենք ապահովում ենք դա այդ ամեն ինչը։ Իհարկե ոչ, այդ առումով շատ վատ է, որ բոլոր օրենքների նախագծերը կամ մտահղացումները փակ փոքր խմբերում են քննարկվել, դա բաց է պետք անել։ Ես նույնիսկ առաջարկեի եւ առաջարկել եմ գրավոր ստեղծել մի հատ մեծ հանձնաժողով, միջգերատեսչական, կազմված հասարակական կազմակերպություն, շարներից, հեղինակավոր մարդկանցից, տեխնիկներից, հատուկ ծառայությունների ներկայացուցիչներից, խնդիրներ կան, այնտեղ բազմաթիվ խնդիրներ կան, ազգային ժողովի պատգամավորներից, եվրոպական էքսպերտներից, եւ սկսել աշխատել, ես չգիտեմ այդ աշխատանքը, մի տարվա մեջ կավարտի թե կես։ Եթե անհրաժեշտա փոքր իմպլեմենտացնել հանրային մուլտիպլեքսի հետ կապված այդ դրույթները եւ անցկացնել, եթե չէ, նույնիսկ կես տարով դա հետաձգելի վերջը ամեն ինչը մեր օրենսդիր մարմնի ձեռում է, բայց այս աշխատանքները կատարել է պետք, եւ այս կատարման մեջ մենք բոլորս համախոհ ենք, անկախ նրանից ինչ կարգավիճակ ունենք, պետական, հասարակական, հա, պատասխանատու ենք ինչ որ բանի համար, թե պատասխանատու չենք, ցանկացած առաջարկ կարանք անենք եւ թռնենք այն կողմ, դրանով վնաս հասնելով նույնիսկ ընդհանրակարգերին աշխատելու ենք։ Հերոստանկերությունները պրոբլեմա,
որտեվ պարոն Մովսյանը երբ որ խոսած բանի համար չափումների, իհարկե ամբողջ աշխարհում չափողը վերահսկողության տակ է եւ ժողովրդավարական երկրներում հենց հեռուստաընկերությունների կողմից հասարակական կազմակերպության տարբեր են կոչվում մեդիա կոմիտե կամ այլ իրանց պատվերով եւ իրանց վերահսկողության տակ է դառնում Հայաստանում ես փորձեցի նույնիսկ օժանդակեցի որ այդ կառույցը ստեղծվի որը գրեթե չի աշխատում չի կարող աշխատի ինչի որտեվ տարբեր շահեր ունեն որտեվ մի մասը քաղաքական պատճառներով ես համոզված եմ չմտավ այդ մեդիա կոմիտե եւ այդ կառույցը առ այսօր նորմալ չի աշխատում այսինքն կամ պիտի լինի այդ մեդիա չափումները այդ մեդիա կոմիտեի հա ուշադրության ներքո եւ կառավարման կամ կարգավորող մարմնի որը այո այդ մրցույթները հայտարարում է եւ ընտրում է եւ չափող ընկերությունը եւ ուդյուտերներին այդ ամեն ինչը Ելի եթե միայն Հայաստանի դա նախաձեռնություններ, բոլորը պետք է ասեք, դե ոնց դա համանափակում է բիզնեսի։ Ոչ, սա լիցենզավորված բիզնես է, դեղագործության նման, կրթական կամ բժշկական ծառայություններ մատուցելու նման։ Շատ ժամանակ մենք մոռանում ենք դրա մասին, ասում ենք՝ տվեք այս ազատությունը, հետո ստացել ենք։ Ինտերնետում ստացել ենք, տեսեք ինչեր են անում։ Ցանկացած մարդու կարան բան անեն, հա ջնջեն քցեն անկում, առանց որևէ պատժի։ Սա էլ երկրորդ խնդիրն է։ Կներեք շատ խոսացի, այսինքն ես կարծում եմ այս, որպեսի չմնա ընդամենը այս խոսակցության եզրում, պետք է մի քանի օրվա մեջ հավաքվել եւ մտածել այն հայեցակարգ, այն փիլիսոփայությունը, որով դիշարժվենք, որ այս բոլոր խնդիրները լուծենք։ Շնորհակալություն։